نظر مانسكا تسفيلي كرة دلفين لغي هندرا بيتا كامر تشاري نخا باتراستا كام بول نافر تتسين جومر تسي باتالي ودرا هاس مارزيك نرى كالي ورأي سمرتون لين سوار كاري شوف آواصر زور الهيستاني أي تاريك هين أراجش نوشيانا مارزوم ماين ورشي نورة جومر تسي باتفيلاك لنير سكاروغوتون نرى درس ورأيسين تربير لغا وجيرون إيش بس تغيكا تسرعي مارزي چوفانيس ملكونيانا مركاغا كنر Համալիր մարզադպրոցի փոխտնօրեն Սարգիս Աղաբեկյանը նշեց, որ ծածկած լողավազանի միջազգային միաչափելի համապատասխան պայմաններ իջնել հնարավորություն է տալիս այստեղ անցկացնել նաև Հայաստանի լողի տարբեր տարիքային առաջնություններն ու քաղաքապետի գավաթի միջազգային մրցաշարը։ Իրենք այսօր էլ աշխատելու են առանց պարապորտների։ Դա շատ կարևոր է, քանզի ընդամենը մեկ շաբաթ չմարզվելով լողորդ առագորդեն կործնում է ֆունկցիոնալ որակները։ Սամվել Աղայանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարաշ։